Հրապարակը գրում է 3 Նիկոլ Փաշինյանի Սյունիք, կատարած այցի ընթացքում բեմադրված էժանագին շոուների, գրկախառնությունների ու շնորհակալությունների ռեժիսորը Իմ Քայլի պատգամավոր Կարեն Համբարձումյանն է եղել։ Սիսիանի ԲՀԿ-ական երջանկահիշատակ քաղաքապետ Աղասի Հակոբյանյանի փեսան։ Նա մի քանի օր ակտիվ աշխատանք է տարել մարզերում համապատասխան մարդկանց գտնելու ու Փաշինյանին աստվածացնելու ուղղությամբ։ Փոխարենը ոստիկանությունը չի կատարել ցուցարարների դիմադրությունը ջարդելու Փաշինյանի հրահանգը, ինչի պատճառով էլ խափանվել է Սիսիանից հետո նրա ճակերտավոր հաղթարշավը դեպի Գորիս Կապանու Մեղրի։ Բանն այն է, որ Երևանից Սյունիք գործուղված հարյուրավոր ոստիկաններ զբաղված են եղել Սիսիանի հատվածում մայրուղին փակացյունեցիներով, իսկ մյուս մասին իրենց տեղի գործընկերները չեն աջակցել, հրաժարվել են բիրթ ուժի գործադրումով ցրել ճանապարհը փակած մարդկանց։ Դրանից հետո Փաշինյանն այլևս ելք չի ունեցել, քան հերթական մանիպուլյացիոն հայտարարություններով արդարացնել Գորիս ու Կապան չգնալը և Երևան վերադառնալը։ Նա հանկարծ հիշել է, որ երկրում սուք է և չի ուզում բիշտ ուշ կիրառել։ Մինչդեռ շաբաթ օրը Երաբլուրում ոստիկանները չխնայեցին անգամ Սևազգեստ մայրերին ու զոհվածների հարազատներին։ Նրանց տրորելով ճանապարհ բացեցին Փաշինյանի ու իր թիմի առաջ, նկատում է թերթը։ Փաստը գրում է, ինչպես հայտնի է, այսօր դեկտեմբերի 22-ին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ուժերը նախատեսում են Հանրապետության հրապարակում անցկացնել մեծ հանրահավաք, դասադուլներ, գործադուլներ, որոնց հետ կապված արդեն մի շարք հայտարարություններ են հնչել։ Սրան զուգահեռ Փաշինյանը համառորեն շարունակում է ուժայինների միջոցով երկարացնել իշխանությունը։ Հատկապես Սյունիքի մարզից այսօր աննախադեպ մեծ թվով մարդիկ են նախատեսում գալ մայրաքաղաք մասնակցել ընդդիմության հանրահավաք։ Մյուս մարզերից ևս, չնայած մարզային իշխանությունների կողմից ձեռնարկվող խոչընդոտներին ու արգելքներին, պատրաստվում են մասնակցել բողոքի ակցիաներին, անգամ փակել միջպետական մայրուղիներ։ Միևնույն ժամանակ իրավապահ մարմիններին ու մարզպետարաններին Փաշինյանը կարգադրել է հնարավոր ու անհնար բոլոր միջոցներով խափանել մարզերից քաղաքացիների հոսքը դեպի մայրաքաղաք։ Հատկապես երեկվա Սյունիքյան ձախողումից հետո Փաշինյանը սարսափելի նեղված ու զայրացած է, հրամայել է ջանք ու եռանդ չխնայել, որ այսօրվա հանրահավաքին հնարավորինս քիչ մարդ մասնակցի։ Հրապարակը գրում է, Սյունիքի մարզում երեկվա խայտառակ ընդունելությունից հետո ըստ որոշ տեղեկությունների Փաշինյանը հասկացել է, որ այլևս երկրում իշխանություն չունի ու հարկավոր է հնարավորինս շուտ գնալ արտահերտ ընտրությունների։ Ընդդիմությունն այսօրվանից ավելի է կոշտացնում պայքարը զանգվածային գործադուլներ, դասադուլներ, հանրահավաքներ ու նստացույցեր։ Եթե իրավիճակը շատ շիկանա, չի բացառվում, որ առաջիկա օրերին Փաշինյանը հրաժարական տա, հայտարարելով արտահերտ ընտրությունների գնալ մասին։ Ըստ գործող օրենսդրության ազգային ժողովը երկու շաբաթվա ընթացքում 7-նորյա ընդմիջումով պետք է նոր վարչապետ ընտրի։ Երկրորդ փորձի ձախողումից հետո ազգային ժողովի իրավունքի ուժով արձակվում է և ոչ շուտ քան 40, ոչ ուշ քան 50 օրվա միջակայքում նշանակվում են ազգային ժողովի ընտրություններ։ Եթե նոր վարչապետ չի ընտրվում, ապա նախկինը դառնում է վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար և ինքն էլ կազմակերպում է ընտրությունները։ Ժողովուրդը գրում է, երկար ժամանակ ահազանգեր ենք ստանում այն մասին, որ կրկին քաղաքացիները իրենց բնակավայրերում ծանոթագրեր են ստանում զինկոմիսարիատ ներկայանալու մասին։ Թերթին զանգահարած քաղաքացիները նշել են, որ իրենց չեն տեղեկացրել, թե ինչի համար են հրավիրվում զինկոմիսարիատ այն դեպքում, երբ արդեն պատերազմը ավարտվել է։ Իդեպ թերթին զանգահարած քաղաքացին նշել է, որ փաստորեն ովքեր տարիներ առաջ գումարներ են տվել ու խուսափել հայոց բանակում ծառայելուց պատերազմի ողջ օրերին, հանգիստ նստել են իրենց տներում, իսկ ովքեր ծառայել են բանակում, պետք է կրկին գնան ու ծառայությունը մատուցեն։ Թերթը հարցում է ուղարկել պաշտպանության նախարարություն, խնդրելով տեղեկացնել, թե ինչու է կրկին Հայաստանում զորահավաք իրականացում։ Նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության պետ Արմեն Ավթանդիլյանը պատասխանել է. Դեկտեմբերի 22-ից 24-ը Հայաստանում նախատեսված էր զորահավաքային զորակոչ, սակայն զինված ուժերի գլխավոր շտաբի պետի համապատասխան հրամանով նշված միջոցառումը համարվել է չեղյալ և Իմ Կողմից դեկտեմբերի 19-ին ցուցում է տրվել բոլոր տարածքային ստորաբաժանումների ղեկավարներին, պահեստազորում հաշվառված քաղաքացիներին չծանուցել և չիրականացնել զորահավաքային զորակոչ, նշում է թերթը։
Իրատեսը գրում է Պաշտպանության փոխնախարարներ Գաբրիել Բալայանի ու Մակար Խամբարյանի հրաժարականից հետո իշխանությունը Պաշտպանության փոխնախարարներ չի կարողանում գտնել նախարարության, մի քանի վարչությունների ղեկավարներին առաջարկել են պաշտոն ստանձնել, բայց կտրուկ հրաժարվել են։ Ասել են անցավ գլուխներս ցավի տակ չենք տնի։ Հիմա դա ամենապատասխանատու պաշտոններից է, ով ինչ սխալ ու թերացում ունեցել է պատերազմի ժամանակ, մենք պետք է խմբագրենք դրանց պատասխանատվությունը ակամա վերցնել մեզ վրա։ Թերթի զրուցակիցը նշել է, որ Պաշտպանության նախարարությունը դեռ չգիտի ինչպես է կազմակերպելու ձմեռային զորակոչը զորացրումը, որ մինչև այս պահը չի եղել։ Դե այս տարի դժվար է լինի զորակոչ կամ զորացրում։ Բանակը հիմա այն վիճակում չէ, որ նման հարցեր կարողանա կարգավորել։ Ուղղակի դրանց իրագործման հստակ ժամանակացույց պետք է մշակել։ Շփման գծի տարբեր հատվածներ հիմա մոբն է պաշտպանում, բայց մարդիկ կան, որ պատերազմի առաջին օրվանից մինչև հիմա տուն չեն գնացել։ Հերթափոխ չի իրականացվել։ Նախ և առաջ այդ հարցը պետք է լուծել, նոր միայն մտածել մյուս խնդիրների մասին։ Ըստ իս, մինչև ամառ սահմանի տարբեր հատվածների պաշտպանությունը պետք է մոբին թողնել, իհարկե պարբերական հերթափոխ իրականացնելով։ Նոր տարուց հետո զորացրում, իսկ ամռանը միանգամից երկու զորակոչ իրականացնել, թերթին ասել է աղբյուրը։ 168 ժամը գրում է մի քանի տասնյակ զինված թիկնապահներով շքախումբ, զրահապատ ավտոմեքենաների շարասյուն, ավելի քան 2000 ոստիկան մարդկանց շարքերը շրջանցող ուղղաթիռ, կազմակերպված մասնակիցներով հավաքներ։ Սա է Նիկոլ Փաշինյանի Հայաստանը։ Նա զինված թիկնազորով գերեզման գնացողների ու զինված խմբով եկեղեցի մտնողների վարչապետն է։ Այսինքն, նա ոչ մեկի վարչապետը չէ, քանի որ Հայաստանում զինված թիկնազորով գերեզման ու զինված խմբով եկեղեցի գնացող միայն մեկ մարդ կա, ու այդ մեկ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է։ Ստացվում է, որ Փաշինյանը ինքն իր վարչապետն է, այն զինված ու պաշարված իրականության վարչապետը, որում ապրում է ինքը։ Փաշինյանին թվում է, թե տասնյակ ամրակազմ, զինված երիտասարդների ուղեկցությունն իրեն ուժ է հաղորդում։ Նա թաքուն մտածում է, որ իրենից վախենում են, նա թերևս հպարտանում է իր այդ հուշկ ու կերպարով։ Գուցե նա իրավացի այն մարդկանց հաշվով, ովքեր դեռ չեն գիտակցել ու չեն հասկացել, որ ինքն այլևս վարչապետ չէ ու ցուցումով կամ առանց ցուցումի վանկարկում են Նիկոլ վարչապետ։ Բայց բոլոր այն մարդիկ, ովքեր հասկացել ու գիտակցել են, որ Փաշինյանն այլևս միայն ինքն իր վարչապետն է, խղճում ու կարեկցում են նրան, քանի որ խղճահարության ու կարեկցանքի արժանի տղամարդը, ով ուժ է ցուցադրում իր ենթականերին զենքով։ Ժողովրդի վարչապետից մինչև զինված վարչապետ դառնալու ճանապարհը Փաշինյանը անցավ մի քանի հազար զոհերով ու կորսված հայրենիքով։ Նկատում է թերթը շարունակելով, մնալով վարչապետի պաշտոնում նա ցույց է տալիս, որ դեռևս ստանալիք ունի կամ ունեն այլք իր միջոցով։ Հայաստանը դեռ ամբողջությամբ չի փակել Նիկոլ Փաշինյանի վարչապետության հաշիվը։ Հիմա նա զբաղված է ստանալիքը պոկելով։